Գյումրիում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը խզեց Բալասանյան դաշինքի հետ 2021 թվականին ստորագրված համագործակցության մասին հուշագիրը։ Ասում են, փորձել են քաղաքի համար լավ բաներ անել, սակայն 2 տարի շարունակ Բալասանյան դաշինքը անընդհատ խոչընդոտել է, Արդյունքում ոչինչ չի արվել։ Քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները մշտապես բախվել են Բալասանյան դաշինքի ոչ թափանցիկ գործելավոճին, խնդիրներ են ունեցել ֆինանսական և այլ փաստաթղթերի հասանելիության հետ կապված։ Քաղաքացիական պայմանագիրն ունեցել է բաժնի պետեր, համայնքային աշխատողներ, 2 փոխքաղաքապետ, Սուրեն Պապիկյանի և Աննա Հակոբյանի ազգականները։ Նրանք ստացել են աշխատավարձ, 2 տարի անց արձանագրում են, որ ստորագրված հուշագրի բոլոր սկզբունքները խախտված են, ԿՊ-ի գյումրեցիներին տված նախընտրական խոստումները չեն արվել և անգամ հասարակ փաստաթղթերի ծանոթանալ չեն կարողացել։ Բայց քաղաքացիական պայմանագիրն իրեն պատասխանատու ու մեղավոր չի համարում երկամի այս տապալման համար, ճիշտ այնպես, ինչպես իշխող քաղաքական ուժը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ նաեւ ավականու կազմում եղած խմբակցությունը մենք մեզ մեղավոր ընդհանրապես չենք համարում, մեղավորության աշճանը թող տա մեր ժողովուրդը, թե ում ինչ աշճանի մեղավորության է համարում, համենայն դեպս մենք մեզ մեղավոր չենք համարում այս հարցում։ Հիշեցնենք ստորագրված հուշագրից մի հատված, որը նաև համատեղ պատասխանատվության մասին է։ Կողմերը պարտավորվում են իրականացնել համաձայնեցված կադրային քաղաքականություն, այսպիսով ստանձնելով համատեղ պատասխանատվություն քաղաքի կառավարման համար։ Ու եթե Նիկոլ Փաշինյանն իր թիմի տապալումների համար մեղադրում է, օրինակ, նախկիններին, գեներալներին, զինվորներին, շարքային քաղաքացիներին ու վերջին հաշվով փլուզվող աշխարհին ու աշխարհաքաղաքական խաղացողներին, ԿՊ-ական ավական ու անդամները արտաքին ուժերին են մեղադրում տապալման համար։ Տվյալ պարագայում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր նախընտրական ծրագրում ներառված ծրագրերի մեծ մասը չի կարողացել իրականացնել։ Հիմա կրկին հիշել են, իրենք հեղափոխական թիմ են և պիտի հեղափոխական մոտեցումներով աշխատեն։ Մենք ու մեզ համար շատ կարևոր են ռեֆորմները, մենք քաղաքը փորձել ենք կառավարել այդ տրամաբանությամբ, բնականաբար ռեֆորմներ, որոնք միգուցե հնարավոր է որոշ շրջանակների համար ընդունելի լինեն, որոշ շրջանակների համար ոչ այնքան, բայց մենք ամեն դեպքում գնացել ենք ռեֆորմների ճանապարհով կամ ուզել ենք այդ ճանապարհով գնանք, ինչը չի ստացվել։ Երբ քաղաքի հնգամյա զարգացման ծրագիրը ընդունվեց, նախկին փոխքաղաքապետին հարցրեցինք, հեղափոխական գաղափարներն ինչու տեղ չեն գտել Գյումրիի հնգամյա զարգացման ծրագրում։ Մենք փորձում ենք նաև մեր հեղափոխական մոտեցումներով, որը չի նշված հինգամյա ծրագրի մեջ, հեղափոխական մոտեցումներով շարժվել առաջ։ Այսպես շարժվեցին առաջ, մինչև հասկացան, որ հետ են գնում։ Մեկ նկատառում, ԿՊ-ականները Գյումրիում գերադասել են չբարձրաձայնել Բալասանյան դաշինքի հետ ունեցած խնդիրների մասին։ Ավելին, երբ լրագրողները հարցրել են, կան հակասություններ Բալասանյանի թիմակիցների հետ, արագ հակադարձել են, հատված 1 տարի առաջ արված հարցազրույցից։ Շատ բարիտերացիական աշխատանքով մենք ապացուցում ենք այն ուժերին կամ անհատներին, որոնք փորձում են միֆ ստեղծել, որ մեր մեջ եղել են ճնշումներ կամ բացասական ազդեցություններ ունեն մեր համատեղ աշխատանքի համար։ Ավելին, 2 տարի շարունակ ԿՊ-ական ավական ու անդամները աչքի չեն ընկել ակտիվ գործնեությամբ, որևէ բարձրաձայնում չի եղել Բալասանյանականների ստվերային կառավարման մասին, ոչինչ չի ասվել առանձին բաժինների աշխատանքի, գնումների գործընթացի, հաղթող ճանաչված այս կամ այն ընկերության ով լինելու մասին։ Ավելին, հիմա էլ չեն դիմում համապատասխան մարմիներին քաղաքի կառավարումն արդյունավետ դարձնելու բարի ցանկությամբ։ ԿՊ-ն լռել է, որովհետև այս ամբողջ ընթացքում իրենք էլ փորձել են հարմարավետ տեղավորվել քաղաքապետարանում, հոակներում, աշխատանքի տեղավորել իրենց ազգականներին, ծանոթներին։ Հիմա ում նկատի ունեն ԿՊ-ականները արտաքին ուժեր ասելով, կարելի է ենթադրել, որ Սամվել Բալասանյանի մերձավոր շրջանակներն են։ Հիմա ասում են, աշխատելու են 11 մանդատի ուժով ուղիղ կառավարության հետ։ Բալասանյանականներն էլ ի դեպ կարծես թե աշխատում են ուղիղ կառավարության հետ։ Ընդամենը ամիսներ առաջ Սամվել Բալասանյանի որդիներից Միսակ Բալասանյանը նշանակվեց Իրաքի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան։ Մտավախություն չկա այն պարզապատճառով, որ մեր նախընտրական ծրագրային դրույթները որոշակիորեն նման են և էական հակասություններ չկան, սա նույնպես այն հիմնավոր պատճառներից մեկն է, որը թույլ է տվել մեզ գնալու այս համաձայնագրի հուշագրի ստորագրմանը։ Փաստորեն նման էին ոչ միայն նախընտրական ծրագրերը, այլ նաև աշխատանքային մեթոդները։ Իսկ իրականում այս ամենում գյումրեցիների համար կարծես թե չկա լավ նորություն,
Երևանում կայացած ընտրություններից հետո տեղի է ունենում վերադասավորում։ Ռեսուրսների կենտրոնացում, քաղաքներում իշխանությունը կենտրոնացնելու փորձեր, վառ օրինակ էր Ալավերդիում տեղի ունեցածը։ Կառավարող քաղաքական ուժը պատրաստվում է ընտրությունների։